Այսօր դու քաղցր ես նայում, առավոտ, և դյութական է համբույրը քո զով, և լայն է բացված հեռուն արևոտ, ու գինով եմ ես մի նոր երազով. Ելնել ճանապարհ, խնդուն հեռանալ, զվարթ և թեթև թափառել ազատ, և ոչ հայրենիք, ոչ տուն ունենալ, ոչ անուն, ոչ զենք, ոչ փառք, ոչ արծաթ. Սիրել ու կրկին սիրել խնդագին, փայփայել քնքուշ, լինել հարազատ, հեռանալ, դառնալ կրկին ու կրկին, անհուն աշխարհում բացսիրտ և ազատ, ողջունել սիրով անց ու դարձողին, որ ներքել կյանքը աշխարհին ժպտալ, հարազատ լինել ջրին ու հողին, և անհուն սիրով սիրել ու գթալ, մութ հավերժության դառնությունն զգալ, և թաղցել անհուն և անչար լինել, մեռնող մանկան մոտ դառը հեկեկալ, բաց շիրմի առաջ ողջ կյանքը օրհնել, մեռնել անտրտուն չնազանդության մեղմագին երգով, ժպիտով քնքուշ, զգալ, որ ողջը հեքիաթ է միայն, ցնորք է անվերջ, երազ է անուշ։